Արգելի հեռուստատիտողներ, Տավուշ հեռուստաընկերությանը Կարահանո խումբը այս պահին Դիլիջան համայնքի հաղարծին բնակավարի տարածքում է, ինչպես արդեն տեղյակ եք, Աղստև գետի վարարման հետևանքով տեղի ունեցել M4 միջպետական ավտոճանապարհի Դիլիջան-Իջևան 110 կիլոմետրի ճանապարհի փլուզում։ Այստեղ տեղում ծառայություն են իրականացնում փրկարար ծառայության և բարեկային ոստիկանության ծառայողները։ Ես տեղեկացնեմ, որ հորդարատ անձրևից հետո ԴՊ Աղստև Տաշիր գետերի վարարման հետևանքով Տավուշի, Լոռու մարզերում և մայրաքաղաք Երևանում տեղի են ունեցել մի շարք պատահարներ։ Առավոտ ժամը 5:30 սահմանները արդեն գետի ունը բարձացել է, մտել է բնակիչներին, տարհանում են արել, ամեն մեկ իր բարեկամի հարազատի տունը գնացել, կարմուջ է եղել, կարմուջն է պոկել, վերևն էլ մի քանի տուն էլ ջրի տակ է։ Այս մասը մի 5 հատ տուն կա, որ նախդի ոչ թե փլուզվել է, ջրի մեջ է մարդիկ։ Երկրորդ հարկում մնում են, ասենք այս մարդը առաջի հարկում է, հնարավորություն չունի։ Հարևանի բարեկամի տուն է գնացել, այս մարդը տարհանվել է, այս աստիճանի չի եղել։ Սրանից մի 10-12 տարի առաջ եղել է, ստեղ տները, որ լրիվ քանդվել է, այդ դեպքն է եղել, սողանքը որ եկել է գետի հունը փակել, այդ դեպքն է եղել, նոր է, այս ավելի մեծ վտանգը էսի է։ 5-ին արդեն մեր տունը մտե, ժամը առավոտվա ժամը 5-ին, բայց իրիկունը գետը վարար էր, չհաստրինք էլի առավոտը գոնե, տանվեշը հանենք երկրորդ հարկը, լրիվ մնաց մեջ։ Նա ես կուզեի մեջը մտնեք, նա նկարեք, ես ինչ ասեմ, որ դուք նկարեք, ծավդ տանը։ Առաջի հարկը լրիվ, առաջի հարկի տեղաշորա, մեբելա, ամեն ինչ առաջի հարկի, սառնարաներ, այն անգամ էլ սառնարանն է, լվացքի մեքենան է փչացել, գարաժն են գցել, մեկ էլ ես անգամ պտի նորից սառնարանը, լվացքի մեքենան, 3 հատ լվացքի մեքենա ունենք տարբեր սառնարաններն է, մարազիլքն է, այդ էլ հետ լավ, արդեն ջուրը մեջին է, չկարացինք որ հանե։ Սկսել ենք հայարձամտնում, եկել սկսել ենք կամաց օտարվել, ժամի 5-ին տան արդեն 50 սանցից դուր է եղել։ Վերջի հարկում 20 տարի առաջ է եղել, բայց հիմնականում սարն է իջել, սարը, գետի առաջ փակելա նորա բարձրա, բայց գետը այսքան չի բարձրացել։ Սա գիշեր եկել է, անձրև եկել է, բայց այս փրկարարական գործերը սկսել են 7:30-ից, այդտեղ ոչ մի բան, այդ 3 տներն էլ տարել է, չկա այդտեղ։ Մեկ բնակարան այդ տունը, որը որ սողանքի պատճառով փոխհատուցված է եղել բնակչին, այդ մի բնակարանը արդեն չի եղել, այդ տունը չի եղել, երկրորդ, երրորդ տունը, որը որ գետը քշել է տարել, այդ ժամանակ արդեն տեղ ունենք եղել, բայց անելիք չի եղել։
Հարգելի ռուստադիտողներ, ինչպես նկատեցիք, Հաղարսին գյուղում կան մի շարք վնասներ, պատահարներ են տեղի ունեցել։ Այս պահին մենք շարունակում ենք մեր աշխատանքը Հաղարսում։ Կարող եք հետևել Տավուշ մեդիա ուղիղ միացումներին, մենք շարունակում ենք աշխատանքը այստեղ։